Բարի երեկո, դուք դիտում եք Զինուժի հերթական հատուկ թողարկումը, օրվա գլխավոր թեմաները նախ մի քանի տողով։ Հայկական ստորաբաժանումները շարունակում են կործանիչ հարվածներ հասցնել հակառակորդին, թշնամին ունի զինտեխնիկայի և կենդանի ուժի զգալի կորուստներ։ Պաշտոնական Բաքուն շարունակում է կեղծիքների տարափը, թաքցնելով սեփական արկածախնդրության իրական հետևանքները սեփական ժողովրդից։ Եվ մեր ոսկե երիտասարդությունը մեկ կամքով ու նույն ոգով առաջնագծում թե թիկունքում, մենք ենք մեր սահմանները, բոլորս Արցախի համար։ Առավոտյան ժամը 7:10-ից ադրբեջանական զորքերը հարձակման են անցել շփման գծի ամբողջ երկայնքով։ Ադրբեջանական կողմը ակտիվ հրետակոծություն է սկսել, թիրախավորելով նաև խաղաղ բնակավայրերը, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտը։ Պատերազմն հայտարարել, պատերազմը ստննականը։ Մենք պիտի հաղթենք, որովհետև մենք պարտվելու տարբերակ չունենք։ Արդեն 4-րդ օրն է, ինչ պաշտպանության բանակը հաջողությամբ ու հուժկու հարվածներով հետ է շպրտում հակառակորդի ձեռնարկած բոլոր գրոհները։ Օպերատիվ տվյալներով հայ զինծառայողները հակառակորդին պատճառում են կենդանի ուժի ու զրահատեխնիկայի նշանակալի կորուստներ։ Սեպտեմբերի 27-ից ի վեր թշնամին տվել է 800 սպանված, ունի 2000 վիրավոր, մեր զինվորականները խոցել ու ոչնչացրել են 7 ուղաթիռ, 72 անօդաչու թռչող սարք, 137 միավոր զրահատեխնիկա, հիմնականում տանկեր, 1 ինքնաթիռ, 82 ավտոտրանսպորտ, 4 զրահափոխադրիչ եւ այլն։ Եվ այսօրվա տվյալներն էլ դեռ ամփոփված չեն։ Օրվա ռազմաճակատային քրոնիկոնը ներկայացվող տեսանյութում։ Սեպտեմբերի 30-ի վաղ առավոտյան հակառակորդը վերսկսել է հարձակողական գործողությունները։ Ադրբեջանի ռազմաօդային ուժերը խառը մարտակարգով ռմբավիացիոն հարվածներ են հասցրել հյուսիսային ուղղությամբ։ Թշնամու օդուժը գործել է հեռվից, չմտնելով հակաօդային պաշտպանության միջոցների խոցման տիրույթ։ Կիրառվել են օդցամաք հեռահար հրթիռներ եւ թուրքական արտադրության անօդաչուներ։ Հարձակողական գործողությունների ընթացքում հակառակորդը կիրառել է ծանր հրետանի, ի պատասխան սադրիչ գործողությունների պաշտպանության բանակը հմուտ գործողություններով կործանիչ հարվածներ է հասցրել նախահարձակ թշնամուն, ինչի արդյունքում հակառակորդը կորցրել է սմերջ եւ ուրական տիպի համազարգային կրակի ռեակտիվ կայանքներ, տասնյակ այլ հրետանային ու հակատանկային միջոցներ, հյուսիսային ու հարավային ուղղություններում մեկական TOS-1 տիպի հրանետ, 11 տանկ, 3 հետևակի մարտական մեքենա եւ 6 զրահափոխադրիչ։ Ադրբեջանը Արցախի հանրապետության դեմ հարձակողական օպերացիայի օդային ղեկավարումը հանձնել է Թուրքիայի ռազմաօդային ուժերին։ Այսօր ժամը 10-ից սկսած Քյուրդամիրից թռիչքներ իրականացնող թուրքական օդուժի 2 F-16 կործանիչներն, ինչպես նաեւ ադրբեջանական օդուժի Su-25 տիպի գրոհիչները, Բայրակթար տիպի հետախուզահարվածային անօդաչուն մեծ բարձրությունների վրա հրթիռառմբային հարվածներ են հասցրել Հադրութի ու Մարտունու բնակավայրերին։ Հադրութի սահմաններից որոշակի խորության վրա գործում է թուրքական անօդաչու թռչող սարքերի հրամանատարական կետը, որն անմիջական ղեկավարում է ադրբեջանական հարվածային ինքնաթիռների կրակը։ Այս տվյալները անմիջականորեն դիտարկվում եւ արձանագրվում է ՀՕՊ եւ ավիացիայի միացյալ հրամանատարական կետերից։ Պաշտպանության բանակը հստակ եւ ճշգրիտ գործողություններով ոչ միայն կասեցնում է Ադրբեջանի օդային գրոհներն, այլև նկատելի հաջողություններ է գրանցում։ Տեսանյութերում հստակ երևում են հակառակորդի հենակետերի եւ մարտական տեխնիկայի հերթական խոցումները։ Հրապարակված մեկ այլ նյութում էլ պատմության համար արձանագրվել է հակառակորդի դեմ ձեռնարկված հայ զինվորների պատժիչ գործողությունները, որոնց ընթացքում հայ զինծառայողները թշնամու դիրքն են գրավել։ Պաշտոնական Բաքուն բացահայտ կերպով շարունակում է գրոհել նաև խաղաղ բնակչության դեմ, ոտնահարելով միջազգային իրավունքների բոլոր նորմերը։ Ժամեր առաջ ռմբակոծվել է Մարտակերտ քաղաքը, որի հետևանքով 3 խաղաղ բնակիչ է զոհվել, կան նաև վիրավորներ։ Ադրբեջանական ռումբերից արդեն 8 խաղաղ բնակիչ է զոհվել։ Ավելի ուշ ադրբեջանական լրատվամիջոցների կողմից ակտիվորեն լուր տարածվեց, թե իբր այսօր հայկական կողմն օգտագործել է տոչկա ու հրթիռային համակարգ, ինչն ակնհայտ սուտ է։ Միաժամանակ պաշտպանության նախարարությունը պաշտոնապես հայտարարում է, որ եթե ադրբեջանական կողմն իբր պատասխան հարված հասցնելու պատրվակով մտադիր է օգտագործել այս կեղծիքը եւ կիրառել նմանատիպ կամ ավելի մեծ դրամաչափի ու հեռահարության հրթիռային համակարգ, ապա հայկական կողմի պատասխանը լինելու է ակնթարթային, հուժկու եւ խիստ կործանարար։ Լաուրա Մամյան, Զինուժ։ Մեր նկարահանող խմբերը շարունակում են վավերագրել հայկական բանակի սխրանքները, մարտական գործողությունների ամենաթեժ կետերից օրվա գլխավոր նորություններն ու մարտական ոգին Դավիթ Դավթյանն է փոխանցում։ Ստեփանակերտի հոսպիտալում ենք, որտեղ շուրջօրյա առաքելությամբ մեր բժիշկները պայքարում են մեր զինծառայողների կյանքի եւ առողջության համար, վիրահատարաններում պարբերաբար
առաքելություն է իրականացվում եւ մեր զինծառայողներին անմիջապես բուժօգնություն է տրամադրվում, որից հետո արդեն նրանք վերադառնում են կամ հիվանդասենյակներ, կամ Հայաստանի Հանրապետություն, Երևան եւ կամ վերադառնում են շարք եւ շարունակում իրենց մարտական ծառայությունը իրենց զինակից ընկերների հետ եւ նրանց կողքին։ Հա, գլուխը դիր, ոչինչ, գլուխը ու կողքի թեքի։ Վերջեր մասնակցել ենք մեր խնդիրը դրածը եւ մեր հրամանատարի հրամանն կատարել ենք վերջը։ Ես օրինակ կամավոր սկզբունքներով եմ եկել հենց պատերազմի առաջին օրվանից ու նման կամ բավականին շատ բժիշկներ եկել ենք ենթակայության զինվորական բժիշկների հիմնականում շատ արագ հետ են ուզում գնալ, եթե ի վիճակ են, անգամ ունեցել են վիրավոր, որ կարելի ասել ի վիճակի չէր հաստատ հետ գնալու, բայց ամբողջ պայքարը հետ էր, շուտ արեք, ես պիտի գնամ ընկերներս եւ այլն։ Պակաս չունեք, սարքավորումների պակասն են եւ դեղորայքի պակասն են համալրումը, կատարում է ամեն ինչ բարձր մակարդակի, կատարում է կվալիֆիկացված բժշկական օգնություն, կատարում է ամեն ինչ, որպեսզի կամանաք զինծառայողներին շուտապույտ վերադարձնել շարք, իսկ այն զինծառայողներ, որոնք կարիք ունեն երկարատև բուժման, ուղարկում եք այլ բուժ հիմնարկներ, թե Արցախ, թե Հայաստանի Հանրապետություն։ Ադրբեջանի քարոզչատ տեղեկատվական մեքենան շարունակում է կեղծիքներով ու ապատեղեկատվությամբ մոլորեցնել ոչ միայն միջազգային հանրությանն, այլև սեփական ժողովրդին։ Ադրբեջանական լրատվամիջոցներում պարբերաբար հրապարակվում են տեղեկություններ, որոնք որևէ աղերս չունեն իրականության հետ։ Զավեն Մաթևոսյանի անդրադարձը։ Ռազմական գործողություններ սանձազերծելուն զուգահեռ հակառակորդը ձեռնամուխ է եղել նաև տեղեկատվաքարոզչական լայնամասշտաբ հարձակման, նպատակ ունենալով հոգեբանական բացասական ներգործություն ունենալ մեր առաջապահ ստորաբաժանումների եւ քաղաքացիական բնակչության վրա։ Զինուժ մեդիան պարբերաբար անդրադառնալու է թշնամու այս ձեռնարկումներին, մերկացնելով մեդիատիրույթում նրա գործողությունները։ Մենք արդեն անդրադարձել էինք Հայաստանի Հանրապետության զինված ուժերի փոխգնդապետ Լեռնիկ Բաբայանի մասին պատմող կեղծ տեսանյութին, որտեղ թուրքական լրատվամիջոցը պատմում էր, թե փոխգնդապետ Բաբայանն իբր սպանվել է ադրբեջանցիների կողմից Թալիշում մղվող մարտական գործողությունների ժամանակ։ Ինչպես արդեն տեղեկացրել ենք, տեղեկատվությունը կեղծ էր։ Այժմ ձեզ ենք ներկայացնում հերթական ապատեղեկատվական տեսանյութը, որում մեր զինվորներն իբր շրջափակման մեջ անօգնական գնդակոծվում են եւ բղավում, որ իրենց թողել են մենակ։ Տեսանյութն ակտիվորեն շրջանառվում է համացանցում։ Մանրամասն քննարկենք տեսանյութում առկա փաստերը, որոնք ինքնին վկայում են, որ դա Ադրբեջանի մշակած սցենարի չստացված բեմադրություն է։ Ներկայացնենք փաստերով։ Առաջնագծում մարտական հերթապահություն իրականացնող մեր զինվորները չեն կրում սաղավարտին ամրացվող տեսախցիկներ եւ դրա գործածումը վերապահված է հատուկ նշանակության ստորաբաժանումներին, որոնց հագուստը տարբերվում է տեսանյութում առկա զինծառայողների հագուստից։ Հայերենով կորկրացող զինծառայողն ակնհայտ օտարերկրացու առոգանություն ունի եւ նրա բոլորը մեզ մենակ են թողել բառերն ապացուցում են տեսանյութի կեղծ լինելը։
Տեսանյութում պարզ երևում է, որ մերձամարտ չկա եւ զինծառայողն իբր զոհվում է խրամատում պատսպարվելուց հետո։ Կադրում չի երևում, ինչ միջոցով է խոցվում նա։ Գնդակոծության դեպքում խրամատում գտնվող զինծառայողը գործնականում չի կարող խոցվել։ Զինծառայողները կրում են անհայտ արտադրության կիսաճտքավոր կոշիկներ, որոնք Հայաստանի Հանրապետության զինված ուժերի անձնակազմը չի կրում։ Մեր առաջապահ ստորաբաժանումները առաջնակցում կրում են զրահաբաճկոններ, իսկ տեսանյութի հերոսները դրանք չունեն։ Եվ ամենավերջին փաստարկը, որը վկայում է այս չստացված սցենարի կեղծ լինելը, այն չունի շարունակություն, քանի որ քաջատեղյակ լինելով ադրբեջանական տեղեկատվաքարոզչական մեթոդաբանությանը, նրանք հաճույքով կհրապարակեին այս տեսանյութի հետ կապված այլ մանրամասներ։ Հաջորդ տեսանյութում ադրբեջանական առոգանությամբ հայերեն խոսող ինչ-որ մեկը լալահառաջ կոչելով փախչում է, կոչ անելով փրկվել, քանի որ գալիս են թուրքերը։ Ծիծաղ առաջացնող այս էժանագին բեմականացումը եւս կեղծ է եւ շինծու եւ շրջանառվում է համացանցում հայ զինվորի վերջին վայրկյանները վերնագրով։ Մենք հորդորում ենք հանրությանը, այն քաղաքացիներին, որոնք հետևում են մարտական գործողությունների ընթացքին եւ համացանցում շրջանառվող տեսանյութերին, առաջին հայացքից եզրահանգումներ չանել եւ չընկնել հակառակորդի հոգեբանական ներգործության նպատակ հետապնդող նմանատիպ տեսանյութերի որոգայթը, որոնք եղեղված են համացանցում։ Հավելենք, որ ժամանակակից տեղեկատվահոգեբանական մեթոդաբանությունը կիրառում են այն բանակները, որոնք տանուլ են տալիս մարտական գործողությունները եւ ապավինում այս գործելավոճին։ Կրկին կոչ ենք անում հետևել բացառապես պաշտոնական լրահոսին։ Մենք հաղթելու ենք։ Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած այս ագրեսիային Թուրքիան փաստացիորեն օդային աջակցություն է ցուցաբերում եւ կառավարում է օդային հարձակումները։ Հայաստանը խստորեն դատապարտում է Թուրքիայի կոպիտ միջամտությունը արցախա-ադրբեջանական հակամարտությանը եւ միջազգային հանրության ուշադրությունը հրավիրում Անկարայի սադրիչ գործողությունների վրա։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը խստորեն դատապարտել է Թուրքիայի սադրիչ գործողությունները եւ պահանջել թուրքական զինուժի ներառյալ օդուժի անհապաղ դուրսբերումը հակամարտության գոտուց։ Հուլիսյան մարտերից հետո էլ բազմիցս մենք համոզվեցինք, տեսանք, որ Թուրքիան իր զինտեխնիկայի եւ զինծառայողների առնվազն մի մասը Ադրբեջանի տարածքից զորավարժություններից հետո այդպես էլ դուրս չհանեց։ F-16-երը բերվել էին, աշխատում էին օրեր առաջ։ Ինչու էին բերվել էին, որովհետև նախ թուրքական ադրբեջանական օդուժը չէր կարող այդ խնդիրը լուծել, այդ մագարտակը, այդ տեխնիկական հագեցվածությունը, այդ փորձը չունի բնականաբար։ Երկրորդը, Թուրքիայի օդուժից բերվել էին նաև այլ սարքեր, օրինակ Բայրակտար եւ այլ տեսակի ԱԹՍ-ները, որոնք համադրելի չեն MiG-29-ի հետ կամ Su-25-ի հետ, այսինքն օպերատիվ իրավիճակի կառավարման տեսանկյունից չէին կարող օգտագործել։ Մինչդեռ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը բացահայտ հերքում է Թուրքիայի կողմից ռազմական աջակցության մասին տեղեկատվությունը։ Մասնավորապես ռուսական առաջին ալիքի 60 րոպե հաղորդման ընթացքում մարտական գործողություններում Թուրքիայի ներգրավվածության շուրջ հարցին ի պատասխան Ադրբեջանի նախագահը նշել է. Թուրքիան մեր եղբայրական պետությունն է եւ գործընկերը։ Առաջին իսկ ժամերից, երբ միջազգային հանրությունն իմացավ, որ Հայաստանը հարձակվել է Ադրբեջանի վրա, Թուրքիան ղեկավարների մակարդակով իր անվերապահ աջակցությունը հայտնեց Ադրբեջանին եւ միջազգային իրավունքին։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանն էլ իր ելույթում նշել էր, որ Թուրքիան կշարունակի ամբողջ ուժով աջակցել եղբայրական Ադրբեջանին։ Եկել է այս ճգնաժամը լուծելու պահը, որը սկիզբ է առել Հայաստանի կողմից Լեռնային Ղարաբաղը օկուպացնելուց հետո։ Հարկ է թարմացնել Թուրքիայի առաջնորդի հիշողությունը, ինչպես ինքն է կոչում, այս ճգնաժամը բոլորովին էլ Լեռնային Ղարաբաղի շուրջ հակամարտությունից չէ, որ սկիզբ է առնում։ Գոնե Թուրքիան այս մասին չպետք է մոռանար։ Սա տարածքային հակամարտություն չէ, ինչպես նշվել է բազմիցս, սա հակամարտություն է առաջին հերթին սեփական ֆիզիկական գոյությունը եւ իրավունքները ապահովելու համար։ Իդեպ նույն 60 րոպե ծրագրին Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ Թուրքիան փաստացի ներգրավված է Արցախի եւ Հայաստանի դեմ վարվող ռազմական գործողություններում։ Հիշեցրել դեռևս 20-րդ դարի սկզբին Օսմանյան կայսրությունում հայերի հանդեպ Թուրքիայի ցեղասպան գործողությունների մասին։ По нашей достоверной информации
Մեր հավաստի տեղեկություններով թուրքական ռազմական հրահանգիչներն ու բարձրաստիճան զինվորականները գտնվում են Ադրբեջանում, անգամ ղեկավարում են ռազմական գործողությունները։ Փաստացիորեն բացի Թուրքիայի ուղիղ անմիջական զորքերի ներգրավումից, բոլոր մակարդակներում Թուրքիան ներգրաված է հակամարտությանը։ Այդ թվում հենց անմիջապես նաև Արցախի դեմ։ Մասնավորապես, օրինակ մենք տեսել ենք Ադրբեջանի կողմից Բայրակթար հարվածային անօդաչու թռչող սարքերի կիրառում, որոնք ամենայն հավանականությամբ թուրք մասնագետներն են օգտագործում։ Ես գրեթե բացառում եմ, որ կարճ ժամանակահատվածում Ադրբեջանը կարող է նմանատիպ համակարգերի օպերատորների պատրաստել։ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ Թուրքիան հակամարտության մեջ ավելի լայն ներգրավելու մտադրություն ունի։ Նրանք առիթ են փնտրում, որպեսզի զորքերը բերեն Նախիջևան, չնայած մեր տեղեկություններով այնտեղ արդեն թուրքական բանակի մի քանի ստորաբաժանումներ կան։ Այնինչ ներգրավված է արդյոք Թուրքիան հակամարտության մեջ, կան արդյոք Ադրբեջանում թուրք զինյալներ հարցին, Թուրքիայի նախագահի պատասխանը, ինչպես հաճախ նման դեպքերում, ցինիկ է ու ոչ այնքան ադեկվատ։ Էրդողանը պատասխանում է, այս ինչ ներկայացում է, ասես Իլհամ Ալիևը պարտավոր է հաշվետու լինել։ Գոնե հայերիս համար պարզից էլ պարզ է, թե ինչ նպատակներ է հետապնդում Թուրքիան ներգրավելով Ղարաբաղյան հակամարտության ռազմական զարգացումներում։ Այս ամենը քաջ գիտակցում են նաև Արցախում։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն այս մասին բազմիցս շեշտում է։ Կռվում ենք ոչ թե Ադրբեջանի դեմ, դուք տեսնում եք Թուրքիայի դեմ։ Իսկ Թուրքիային հետաքրքիր չի Արցախը, Ջաբրայիլը, Լաչինը, Խորադիզը, Թուրքիային հետաքրքիր է Հայաստան աշխարհը ամբողջությամբ։ Իր պանթուրքիզմի ծրագրերը իրականացնեն առումով։ Որքանով է ներգրավված Թուրքիան Արցախում ընթացող մարտական գործողություններում, ում եւ ինչու է հարկավոր տարածաշրջանային այս լարվածությունը, ով ինչ ախորժակ ունի։ Այս պարագայում Թուրքիան փաստացի ուղակի ներգրավումից իր զորքերի գործադրմամբ դեռևս խուսափում է, հաշվի առնելով այն ռիսկերը, որ իրեն պետք է սպասվեն, այսինքն հնարավոր ուղակի բախումը Ռուսաստանի Դաշնության, նաև Իրանի ավելի ակտիվ ներգրավումը հօգուտ Հայաստանի։ Հայաստանում, Լեռնային Ղարաբաղում, Ադրբեջանում եւ Թուրքիայում եւ իհարկե ողջ քաղաքակիրթ աշխարհում շատ վաղուց ամեն բան հասկացել են, բայց չգրված օրենք է, այնտեղ ուր ավարտվում են մեր շահերը, սկսվում են ուրիշինը, ու եթե ոմանք պարտավոր չեն հաշվետու լինել որևէ մեկի առաջ, ապա հայ ժողովրդին էլ ոչ ոք իրավունք չունի մեղադրել իր իրավունքները պաշտպանելու համար։ Հայկական կողմը պատրաստ է համարժեք արձագանքի։ Նաիրա Համբարձումյան, Վոլոդիա Տեր-Աստվածատրյան, Զինուշ։ Այս օրերին մեր պատմությունը հարստանում է նորանոր հերոսների անուններով։ Հայկական խաղաղ բնակավայրերը երկնքից պաշտպանելիս հերոսաբար զոհված հայկական Սու-25 գրոհիչի օդաչու մայոր Վալերի Դանելինի մասին պատմում են նրա հրամանատարներն ու ծնողները։ Մարտական առաջադրանքը կատարելուց հետո վերադառնալուց խոցվել է Սու-25 տիպի մարտական ինքնաթիռը, որի հետևանքով մայոր Դանելին Վալերին զոհվել է։ Վալերին երկրորդ կարգի ռազմական օդաչու էր, բավականին պատրաստ օդաչու, հայրենիքի նվիրված զավակ։ Իրա սիրած գործը շատ կսիրեր են մանկուցած, վերջին իրա գործը նվիրված մնաց։ Ինքը փոքրուց իրացել էր օդաչու դառնալ։ Ինքը որ թռիչք չէր ունենա այդ օրը, ինչ-որ իր համար էդիկ սովորական օրն էր, բայց որ թռիչքի օր եղներ, ինչ-որ աշխարհն իրան տված եղնեին։ Ինքը սիրեց որ թռիչքի գոկար ինչ-որ միամ լիովին շունչ կքաշեր կսեր, ով այսօր երկու պայլոտ ունեցա։
իմ պաբերիսկի սա թողած գործը ինքը նույնիսկ շարունակեց։ Վերջում ճիշտ է, դավանվա, բայց զատո ինքը իր առաջադրանքը կատարեց։ Ես չեմ վախենա, ես կերտամ, իմ պարկս է կկադարեմ, ու ես բանից է չեմ վախենա, ոտպես է, տղես ես բանից է չվախեցա։ Այս դժվարին պահին համախմբվել է համայն հայությունը, Հայաստանն ու Սփյուռքը։ Նրանք, ովքեր անձամբ չեն կարող կանգնել առաջին գծում, անում են հնարավորը թշնամուն հետ մղող հայ զինվորի ու սպայի համար։ Հանրապետության բոլոր մարզերում ու քաղաքներում ինքնաբուխ ակցիաներ են, որոնց ընթացքում առաջին անհրաժեշտության պարագաներ են հավաքագրում ու ուղարկում Արցախ։ Զարուհի Ռշտունին է ներկայացնում։ Արդեն մի քանի օր է չի դադարում Եռուզերը Բրյուսովի անվան լեզվահասարակագիտական համալսարանի բակում։ Պատճառն այս անգամ ոչ թե դասերն են, այլ սահմանին կանգնած զինվորին անհրաժեշտ պարագաներ ուղարկելու ինքնաբուխ նախաձեռնությունը։ Մասնակիցները համալսարանի ուսանողներն ու շրջանավարտներն են։ Նրանք այստեղ են վաղ առավոտից։ Այս պահին քանի որ աղջիկներով ինքներս չեն կարող ոչինչով օգնել, միակ օգնությունը կլինի այն մեր հնարավորությունների սահմանում առաջին օգնության պարագաներ ուղարկել։ Բնականաբար ամեն ինչ դեռ շարունակվում է, տարբեր անհատներ են մեզ մոտ միանում, իրենց օգնությունն առաջարկում։ Նախաձեռնության մասնակիցները նշում են, որ իրենք էլ այս կերպ են փորձում իրենց օգնությունն ու աջակցությունը ցուցաբերել ոչ միայն սահմանին մարտնչող զինվորին, այլ նաև Արցախի ապաստարաններում պատասպարված բնակչությանը։ Այս տեղեկացա, որ սահմանագծում վիճակը լարված է, միանգամից Facebook-ով հավաքեցի ընկերներիս, նյութերը տեղադրեցի, որ հավաքագրում սկսենք։ Ուզում ասեմ, որ իրանք մենակ չեն, թիկունքիցել են ուժեղ, թող մի վարքյան դուք ներ չգցեն մեր աղբերները։ Չելսին, որը վերջերս է Միացյալ Նահանգներից Հայաստան ժամանել, ապշած եւ հիացած է հայերի համախմբվածությամբ, ասում է երիտասարդների այս նախաձեռնությունից նրանց կրակոտ հայացքներից իր ներաշխարը տակնուվրա է եղել։ Հուզված եմ տեսնելով, թե ինչպես են ամբողջ աշխարհի հայերը համախմբվել եւ փորձում են ամեն ինչ անել բանակին օգտակար լինելու համար։ Սա էլ զինվորներին աջակցելու իրենց տարբերակն է եւ ցույց տալու, թե ինչքան են սիրում իրենց հայրենիքը։ Հետևելով ծավալվող իրադարձություններին, կարծում եմ, որ սա ավելի շատ համամարտկային եւ միջազգային խնդիր է, քան միայն երկու պետությունների միջև պատերազմ։ Հուսով եմ, որ միջազգային կառույցներն ու պետությունները շուտով հանդես կգան ավելի կոշտ հայտարարություններով եւ կրակը կդադարեցվի։ Ինքնաբուխ այս ակցիային բուհի դասախոսներից եւ ուսանողներից բացի մասնակցում են նաեւ քաղաքացիները։ Փոքր եւ մեծ աղջիկ թե տղա մեծ ոգևորությամբ եւ պատրաստակամությամբ են մասնակցում հայկական բանակին աջակցող ցանկացած նախաձեռնության։ Այստեղ գտնվող շատ աղջիկներ պատրաստակամ են գնան առաջնագից, բայց քանի որ մեզ չեն թողում, այս էլ մեր առաջնագիծն է, մենք էլ մեր կռիվն ենք մղում, որ հասնենք մեր տղաներին, որովհետև ճիշտ ասած երեխաներ են գալիս փոքր տարիքի, դպրոցական աղջիկներ էլ, իրանք նամակներ են բերում, իրանք իրանք ձեռքով գրում են, հաղթելու ենք խորագիրներ են իրանք գրում ու մենք այդպես ուղարկում ենք։ Ակցիայի մասնակից երիտասարդները միանգամայն վստահ եւ համոզված են։ Մեր բանակը հաղթելու է։ Հաղթելու ենք, ուրիշ տարբերակ չունենք մենք արդեն հաղթել ենք, որ այսենց միասնական ենք։ Եթե մեզանից ինչ-որ մեկը գնում է պատերազմ, ուրեմն մենք բոլորս ենք գնում պատերազմ, թող մեր տղեկը իմանա, որ ստեղ էլ ու ամբողջ Հայաստանով իրենց կողքին ենք, սպասում ենք հրամանի, ամեն ինչի պատրաստ ենք լինում։ Թող ուժեղ լինեն, պինդ ու ամեն ինչ լավ լինելու, որտեղ Աստված մեր հետ է։ Զարուհի Ռշտունի, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Եվ հայ մտավորականներն ու արվեստագետները շարունակում են զորակցել սահմանին կռվող մեր ժողովրդի գոյության իրավունքն ու արժանապատվությունը պաշտպանող հայկական բանակին։ Մայստրո Տիգրան Մանսուրյանի ուղերձը իր զինվոր բալիկին։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, հայր մեր որ երկինսես, իդա մեկ բուր երունած թրջունած գսմատ։ Մեր ամբողջ Կրիվը մեր տուն տեղ հող այգի ավանդույթ սրբություն հայոց լեզու պահելու ուղղությամբ է։ Ես մի շաբաթ առաջ չէի պատկերացնի մեր այսքան զորավոր լինելու իրողությունը։ Գալիս է պահը եւ տեսնում ես, որ ժողովուրդը դառնում է մեկ ընտանիք,
հարազատ ընտանիք, սրանք Երևան եկան մի քանի օրում, մի քանի թշնամական համազարգերի արդյունքում գոյացավ այս հրաշալի բռունցքվելը։ Այնքան անսովոր է, այնքան մարդկայնորեն անընդունելի, այն պահից, երբ մեկը կարող է քնած մարդուն կացնահարել եւ նրան իշխանությունը հերոս համարի։ Սա մարդկության պատմության մեջ եզակի ստորության, եզակի նողկանքի արտահայտություն կարող է լինել։ Ավասիկ այս բաները խորթ են սովորական մարդուն, էլ չեմ ասում հային, որը ընդամենը իր տունը, իր սրբությունը պահպանելու խնդիր ունի, իր հողը պահելու խնդիր ունի։ Զինվոր բալիկիմ, մենք բոլորով հոգով, մտքով, զգացումներով, սպասումներով քեզ հետ ենք։ Թող կամոքն Աստծո բարիով վերջանա այս պատմական ծանր պահը հայ ժողովրդի համար եւ անցնենք մեր գոհությունական հաջորդ փուլը նորից շինարարական խաղաղ գործունեություն, նորից առօրյա կյանք իր բոլոր էջերով, իր բոլոր լույսուստվերով։ Ես հավատում եմ այդ վաղվա օրվան։ Զինուժի հատուկ թողարկման համար պատրաստել էինք այսքանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ բոլորիս մաղթում խաղաղ գիշեր։